Փողը էներգիա է։ Այսօր տղամարդու աշխատած փողը իր էներգիայի չափն է ցույց տալիս։ Երկու ընտանիքների մինչև թշնամությունը հերոստասերիալի սկիզբն է։ Նոր ցավ, ապելություն ու սեր։ Մելոդրամայի հիմքում Ռոմեոյի ու Ջուլիետի պատմությունն է, համեմված ժամանակակից մոտիվներով ու անսպասելի լուծումներով։ Ավելի քիչ է կրիմինալ, հանցագործ տարը ֆիլմում, ավելի շատ ընդեղ մեր հերոսները զբաղվում են դիզայնով, ճարտարապետությամբ։ Տարբեր մասնագետների կերպարները ստեղծագործական թիմին հնարավորություն են տալիս ավելի լավ լուծումներ գտնել, գունեղ տեսարաններ եւ դինամիկ կադրեր ստանալու համար։ Նկարահանումները հիմնականում իրականացրել են Երևանում։ Աշխատում ենք իրար հասկանալով, աշխատում ենք մեկս մյուսին օգնելով, այդ առումով իսկապես ես կասեմ, որ շատ հաճելի ժամանակ եմ անցկացնում նկարահանման հրապարակում։ Մելոդրաման պատմում է Արուշանյանների եւ Մարկարյանների ընտանիքների վաղեմի թշնամանքի մասին։ Անուշի Կարաքելյանը մարմնավորում է հակամարտող ընտանիքներից մեկի մոր Անժելայի կերպարը։ Սիրով շրջապատված կնոջ, որը հանկարծ հանդիպում է իրականության, որ այլևս ինչ որտեղ սերը մարել է։ Եվ ինչու էստեղ արդեն սկսվում է ամբողջ պատմությունը։ Հերոստադիտողները նոր դերասանի կտեսնեն։ Սա Անելիա Գուբերյանի առաջին դերն է հերոստասերիալում։ Իմ կերպարը Տաթև Մարկարյանն է, որի կյանքի նպատակը ունենալ լավ կարիերա ու լավ ընտանիք։ Մելոդրաման կցուցադրվի Յուքոմ ցանցում գործող Armenia Premium ալիքով։ Յուքոմի եւ Armenia Premium-ի գործակցության առաջնահերթությունն է որակյալ բովանդակություն ստեղծելը։ Լինելով հաճախորդամետ ընկերություն, շատ ուրախ ենք ներկայացնելու մեր հերոստատիտողների դատին նոր մելոդրամատիկ հերոստասերիալ Ավազե Դղյակը։ Համոզված ենք, որ այն հետաքրությամբ կընդունեն մեր հերոստատիտողները։ Ավազե Դղյակ մելոդրաման Յուքոմ ցանցում գործող Armenia Premium ալիքով կցուցադրվի շաբաթ եւ կիրակի օրերին, երեկոյան ժամը 8:45-ին։ Առաջին սերիայի ցուցադրությունն այսօր է։ Վիտալի Գրիգորյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։ Ավազե Դղյակ, այսօր Armenia Premium-ի եթերում։